արեգ միհրի տոնը։ Մեզանում Հայաստանում եւս Սփյուռքում էլ շատերիս կողմից մոռացվել է, որ այն տոնակատարությունը, որ մենք նշում ենք, ավելի ճիշտ որ արևմուտքում նշում են որպես Սուրբ Ծննդյան օր, դեկտեմբեր 25-ը, 25-26-ի գիշերը, այդ տոնակատարությունը սա մեր հին ազգային տոնակատարությունն է, չեմ ուզում հեթանոսական բառը օգտագործել, որտեղ մի քիչ այլ ընկալում ունի այսօր, նախաքրիստոնեական գեղեցիկ մի տոնակատարություն է, երբ որ նշվել է արեգ միհրի տոնը։ Գիտենք, որ երբ որ քրիստոնեությունը ընդունվեց նաև հռոմեական կայսրությունում, միհրի պաշտամունքը այնքան տարածված էր, արեգ միհրի պաշտամունքը, որ ուղղակի ծնունդը այդ ծնունդը փոխարինվեց Քրիստոսի ծնունդով։ Սա թերևս նման է շատ Հայաստանում, երբ որ Դրդատ III եւ Գրիգոր Լուսավորչի կողմից կառուցում էին նոր տաճարներ, ոչ թե կառուցում էին նոր տեղերում, այլ քանդված հին մեհյանների տաճարների հիմքի վրա կառուցում էին նորը։ Մեր եկեղեցին հիմնվեց մեր ազգային հին եկեղեցու կրոնի հիմքերի վրա, մոտավորապես նման բան էլ արեցին, որովհետև ժողովրդի ընկալման մեջ կար արեգակնային այդ գեղեցիկ տոնը, արևի ծնունդը եւ պատահական չի, որ հենց դեկտեմբերի 26-ից սկսում են օրերը երկարել։ 22-26-ը կանգ է առնում օրերի տևողությունը եւ լույսը սկսում է շատանալ եւ պատահական չի, որ մեր նախնիները այդ օրը նշում էին հենց ծնունդը արեգակի։ Մեր նախնիները գիտեք, որ այս գեղեցիկ տոնակատարությունը նշում էին երեկոյան հավաքվելով եւ շատ գեղեցիկ ավանդական, այսպես մի գեղեցիկ հանդիսություն կազմակերպելով իրենց տներում, հիմնականում անում էին դա գերդաստաններով եւ հարևաններով, եւ որը այդպես մնացել է մեր մեջ որպես ղափամա եփելու տոնակատարություն։ Նախ մինչև այդ տոնակատարությանը անդրադառնալը, ես կուզեի մի քանի խոսք ասել արևի պաշտամունքի մասին մեզանում, որովհետեւ մենք աշխարհում չեմ ասում, որովհետեւ հայ ենք, ամենաբացառիկ արևապաշտներից ենք եւ ինչքան ես գիտեմ, որևէ ուրիշ լեզվում չկա արևով երթվելու սովորույթը, որևէ ուրիշ ժողովուրդ չունի։ Գոնե ես չգիտեմ այդպիսի ժողովուրդ։ Պահպանվել է եւ դա, չասեմ, մեր ենթագիտակցության մեջ երբեմն առանց գիտակցելու, երբեմն երբ որ դրա վրա ուշադրություն են դարձնում, վայ իսկապես ասում են, որ այդպես է։ Ոնց որ շատ ասենք մենք ծիսակատարություններ կան, որ փոքր հասակից տեսնում ենք մեր մեծերը ինչ են անում, ընդօրինակում ենք շատ հաճախ առանց վերլուծելու, թե դրա բովանդակությունը որն է։ Եվ արևի պաշտամունքը մեզանում բացառիկ, այսպես բացառիկ որը հետքեր ուներ։ Հետաքրքիր է, որ հին արևելքում, հին աշխարհում ընդհանրապես Հայաստանն էր համարվում արևի երկիրը։ Մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ, սկսած հին արևելյան Գիլգամեշ էպոսից, երբ որ նա գալիս է Մաշու լեռներ եւ ասում է արևածագն ու արևամուտն է նրանք հսկում եւ արևը դուրս է գալիս ամեն երեկո վերադառնում է այնտեղ, սկսած խետական աղբյուրներում, որ Վանալիճը արևի ծով էին կոչում։ Մենք ունենք բավականին շատ տեղեկություններ, որոնք գալիս են բավականին խորը, գալիս են մեր ազգային էպոսի մեջ է տեղ գտնում հայտնի Սանասարի եւ Բաղդասարի ճյուղում, մեր Սասնացեռել էպոսի, երբ որ նրանք ցանկանում են գնալ Հայաստան եւ հարցնում են ծովինարին, թե ուր պետք է գնանք, հարցին ի պատասխան ասում է, որ գիշեր ժամանակ պայծառ աստղը բռնեք նշան, ցերեկն էլ հարցրեք արևելից թագավորի երկիրը։ Այսինքն ոչ միայն Հայաստան ընկալում էր որպես արևելք, բոլորս քաջ գիտենք, Ծննդոց գրքում Աստված արևելքի կողմում դրախտը ստեղծեց եւ դուրս էին գալիս 4 գետեր, երկուսը Տիգրիսն ու Եփրատն էին։ Այսինքն մենք ունենք բավականին շատ տեղեկություններ եւ հին աշխարհում Աստվածաշունչը, շումերական աղբյուրներ, աքադական, բաբելոնյան, խետական եւ այլն եւ հայկական։ Եվ դրանք գալիս են հասնում են մինչեւ մեր ժամանակները։ Ունենք շատ գեղեցիկ ավանդազրույցներ գրի առնված Գարեգին Սերվանսյանցի կողմից, Ռաֆու կողմից, եւ որոնք շատ համահունչ են օտար ժողովուրդների մոտ պահպանվածների։ Իսկ դրանց համաձայն արևի ոսկե ննջարանը, արևի ոսկե կացարանը գտնվում էր Վանալճի հատակին։ Եվ այդ ոսկե կացարանը 12 ոսկե փառահեղ սյուներ ուներ, որոնք խորհրդանշում էին 12 համաստեղությունները, եւ արևը միշտ մանուկ էր։ Հենց մեր աղբյուրներում միշտ այդպես էլ նշվում է մշտամանուկն արեգակ։ Եվ ունենք շատ գեղեցիկ ավանդազրույցներ, ես 1-2-ը ուղղակի հիշեցնեմ։ Դրանցից օրինակ մեկի համաձայն, երբ մշտամանուկ արեգակ ամեն առավոտ դուրս է գալիս Վանալճից, արևամայրը սանրում էր նրա մազերը եւ մազերից ցայտած կաթիլները տարածում էին աշխարհով մեկ ու վաղորդյան ցողը, որ մենք տեսնում ենք, դա արևամանուկի մազերի կաթիլներն են։
շատ գեղեցիկ մի ավանդազրույց։ Շատ գեղեցիկ մեկ ուրիշ ավանդազրույց, որի համաձայն արևի մանուկ արևի սրտում ապրում են 365 սրբեր։ Եվ ամեն մի սուրբը արդարություն էր ապահովում երկրի վրա տարվա մեկ օրը։ Մշտամանուկ արեգակ եւ սրտում 365 սուրբ։ Անսահման արդարության այս կերպարը, որ կար մեզանում մեր պաշտած արեգակի մեջ։ Բավական գեղեցիկ այսպես ավանդությունների շարք ունենք եւ ոսկեղեն, որում նաեւ պատկերային առումով շատ ոսկեղեն արեգակը ինքը իջնում է Վանա լճի կապույտի մեջ եւ այդ կապույտի մեջ նրա ոսկյան ընջարանն է։ Ինքը մանուկ է, ինքը հավերժական լույս է աշխարհի համար եւ արդարությունն է, արդարության արեգակն է։ Եվ հետագայում, երբ որ մեր ժողովուրդը կընդունի քրիստոնեություն, պատահական չի, ասենք մեր միջնադարյան բազմաթիվ ստեղծագործություններում Քրիստոսը պարզապես կոչվում է արեգակն արդար, արեգակն արդարության։ Այսինքն մեզանում այս ընկալումը եկավ Քրիստոսի ընկալումը որպես արդարության արեգակի։ Տոնակատարությունը շատ գեղեցիկ է, տեսեք ինչ են անում, որպես արևի խորհրդանիշ ընտրված էր ղապամա եփելը, որը դդումով էր արվում։ Ինչի դդումով, որովհետև կլոր եւ ոսկեգույն եւ անպայման նրա մեջ լցում էին բազմաթիվ այսպես քաղցրեղեններ, չամիչ, չիվ, տարբեր տեսակի եւ անպայման մեղր